Իսկ ես վերաբերյալ հատուկ կարծիք մենք կարող ենք ունենալ, մեր որ կողմնական վերաբերմունք ունի հանձնաժողովը։ Նույն բանը անվանել ենք դրել ընդամենը կես ժամ առաջ։ Նայեք, Ոնց անենք, կես ժամ առաջ իմ աչքի դեմը անվանել ենք դրել նույն բանը։ Հիմա քվեարկում ենք, մենակ երկու հոգի ա կողմ քվեարկել։ Ինչ որ միտում ունի հանձնաժողովը։ Հանձնաժողովը բացարձակ միտում չունի, ոչ մեկին է կասում, ոչ մեկին է կասում։ Նախագահի ասածով էլ գնաք, ասեք, որ հանձնաժողովը նախագահի ասածով չի ակնհայտ։ Այդ մեկը մերն էր, տվեք, մեկ խառնի։ Այդ ամենն ա, հա։ Ակնհայտ անվավեր քվեարկել, ավելորդ նշվում է պարունակը, այդ որոնք կեղծ չի, չի մաքրվում։ Ոնց եք վավեր քվեարկում։ Մի հատ հիմք դրեք վավեր քվեարկելու, ասեք, դրա տակը խի վավեր քվեարկելու։ Եթե վավեր չի, կոնկրետ նշվում։ Այնքան կոնկրետ վավեր կամ վավեր քվեարկել։ Ավելորդ նշում, սա 9-րդ բանն է, հա, ավելորդ նշում կա, մատիտի ինչ որ նշում։ Դրեք քվեարկության։ Ով է կողմը, Մի խանգարում։ Ես իմ ուզած ձևի չեմ։ Դուք չդրեցիք, դուք տես էի բարեխիղճ ձևով քվեարկեցիք։ Ոնց անել որ մնացածը, ասեք, մի Ասեք, մի հատ վերջական։ Անցեք քվեարկության։ Կամ ընդհանուր Տրվում է հերթական մեկ ամեն ինչի, կամ Ժողովուրդ, նայեցիք, 16 Այս քվեաթերթիկը նայեցիք։ Ակնհայտ նորից դրա բան կա, ավելորդ նշում կա վրին, ով ա կողմ, Քնարիկ, ով ա կողմ, որ այս քվեաթերթիկը համարվի անվավեր։ 7։ Հա, բոլորն էլ կողմ էին։ Որտեղ տենց դեպքերը լրիվ անվավեր են։ Այս մերն է։ Բայց ինչ ասել, ասենք 5 է, որ Մենք չարեցի։ Մի հատ էս բոլորը նայեք։ Ոչ, եկել են, ոչ։ Այդքան ամեն նշանին Հարգելի նախագահ, կես ժամ առաջ մաշկի դեմը անվավեր դրեցի, տաշնիչա երրորդ համարներ անվավեր դրեցի։ Էս էլ տանալնի, այս էլ անվավեր, քիչ առաջ էդ էիք ասում։ Դա հստակ նշում է։ Հստակ նշում է։ Տանալնին, տանալնին, էս էլ ա տանալնին։ Կեղտ է, կեղտոտ էլ ա նշմարը արել։ Դե եթե հիմա ասենք, Նայեք։ քիչ առաջ ասում Նայեցիք։ որ տեխնիկական բանը ասում ենք չէ, հնարավոր ասենք։ Հա, քիչ առաջ բանը, հատ գույնի բանին ասում էի, կարող է հետը թանաք հա որ ակնհայտ էր, որ թանաք, ուղղակի թանաք էր տեխնիկական խնդիր։